я говорю. Зачем матом ругаешься? Какая армянская девушка, сука? Ай, Так вы первая на меня я материться первая! начали. Я первая! Да. Ты подошел и сказал, сука! Сука твоя мать, понял? Зато, зато Այս հոլովակը։ Իմ հայն ա, իմ ազգն ա, իմ արյունն ա։ Դու ով ես, այ ռուսական տրյապկա, որ իմ հային քֆուր ես տալի։ Հե արա, ով եք դուք։ Հայերեն եմ խոսալու, ոնց ուզում եք թարգմանեք, այ տրյապկեք։ Պարտավոր չեմ ձեր լեզվով խոսամ։ Լսեք ձեզ ինչ եմ ասում, արա։ Այ ռուսական տրյապկեք։ Հենց տրյապկեքին ա վերաբերվում։ Կոնկրետ ովքեր որ իրանց ըսենց կպային իմ հայի հանդեպ։ Ով եք դուք, արա, իմ հային քֆուր եք տալի։ Արա, գիտեք ձեզ ինչ օրն ենք գցելու։ Ոտներներս կոխելու ենք բերաններդ, արա։ Իմ հային եք քֆուր տալի, իմ քրոջը, իմ հարազատին, իմ արյանը, արա։ Ով եք դուք, արա։ Ռուսական կռիսներ, արա։ Էդ չեք։ Փոխանակ ձեզի լավ պահեք մեր ազգի հանդեպ, որ ձեզի ընդունել են ջերմ, սիրում են, հարգում են, ձեզի սենց եք պահում, արա, այ տրյապկեք։ Սաղի տա վերաբերվում, ով իրան կարա սենց պահի իմ հայի հանդեպ, արա։ Դուք պետք է այնքան շնորհակալ ելնեք, արա, հայ ոտերը լվաք, ջուրը խմեք, արա, այ ով իրան կարա սենց պահի, սենց մակարդակի, իմ հային էս աստիճանի վատ վիճակի հասցնի։ Քֆուր եք տալի իմ հային, հա։ Սուկա եք ասում։ Սուկան տեղներովդ եք, արա։ Թուլ եք։ Չեք ամաչում, արա։ Իմ հայի հանդեպ իրան վատ կպայի, պիտի կրկնակի անգամ վատ ձևով պատասխանը ստանա։ Սաղին ա վերաբերվում, կապ չունի ինչ ազգություն ա։ Մաքսիմալ տարածեք, թող բոլորը տենան։ Ու ման գան թարգմանիչներ, որ այսքանը թարգմանեն իրանց։